Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը քաղաքացիական պայմանագրի քարոզչության հենց առաջին օրը խախտում է արել։ Բանն այն է, որ Ավինյանն իր ֆեյսբուքյան էջում լուսանկար էր հրապարակել փոքրիկ աղջկա հետ, որին ֆոտոխցիկ էր նվիրել ու կից գրել. «Լիլիթին նվիրեցի խոստացված ֆոտոխցիկը, միասին արեցինք մեր առաջին սելֆին»։ Հասկանալով, որ այս հրապարակումը վկայում է այն մասին, որ Ավինյանի նվերը ընտրակաշառք կարող է դիտվել, շատ չանցած հեռացրել է հրապարակումը բոլոր սոցցանցերից։ Փաստինֆոն, սակայն, ունի էկրանապատճենը։ Հետաքրքրականն այն է, որ ընդդիմադիրների նկատմամբ բավականին խիստ են իրավապահները, անգամ խոստումների համար ռեպրեսիաների են ենթարկում ու կալանավորում, այդպիսով խոչընդոտելով ընտրություններին մասնակցել։ Սա առաջին դեպքը չէ, երբ խորհրդարանական ընտրություններից առաջ տարբեր ՔՊԱ-ականներ ընտրակաշառք են բաժանում կամ բարեգործություն անում, չնայած օրենսդրական արգելքին։ Վերջին ամենաթարմ դեպքը Թալին խոշորացված համայնքի ղեկավար Տավրոս Սափեյանի սոցիալական աջակցության անվան տակ բաժանած ընտրակաշառքն է, որն, ի դեպ, վերջինս պարզաբանել էր, թե ընտրակաշառք չէ։